շատ ցուրտ է, քամոտ է, բայց նախագահ Քոչարյանը հանդիպում է աջակիցների հետ, մարդկանց հետ, ովքեր անհանգիստ են երկրում առաջացած խնդիրներով, տեղական խնդիրներից մինչև պետական մասշտաբի խնդիրներ քննարկում ենք, շատ հավես է անցնում։ Կարող ենք կյանքը քո զորացնել։ Հուլիսի 7-ին համար 17-ին։ Հանդիպումը շատ ջերմ էր, քաղաքացիները իրենց հուզող հարցերը ուղղեցին նախագահին, ստացան պատասխաններ, վերահաստատեցին, որ միասին կարող ենք։ Արդար մեր անունն Սուպեր վարչապետությունը չարիք է դարձել մեր երկրը։ է տունը հայ։ Հիմա մենք Շիրակի մարզում ենք, Ամասիայի շրջկենտրոնում ենք գտնվում։ Կամ ազնիվ, որ Խոսեցինք խնդիրներից, դպրոցների փակվելուց, գյուղատնտեսության զարգացման, անասնապահության զարգացման մասին։ Երկիրը հույսի։ Ու ասեմ, այսօր ահավոր ցուրտ է Ամասիայում, ահավոր։ Ես կարծում եմ ինձնից էլ երևում է, որքան մրսած ենք, բայց մարդկանց հետ մեր զրույցները շատ ջերմ էին, մեծ ոգևորություն ստացանք մարդկանց հետ շփումներից ու վստահ ենք, որ ինչպես Գյումրին մերժեց Նիկոլ Փաշինյանին, այնպես էլ մերժելու է ամբողջ Հայաստանի Հանրապետությունը։ Զարկի Բարի երեկո, սիրելի գյումրեցիներ։ Միասին Հայաստան դաշինք։ Միասին կարող ենք։ Ընտրիր 17-ը, ընտրիր Հայաստանը։